տարածաշրջանում, ու հետևանքները արդեն զգացել տալիս են ու կշարունակվեն իմ կարծիքով։ Առաջինը մեր լավ հարևանը այս պայմանագրությամբ հարձակման է ենթարկվել, դա սկսում է պատերազմ։ Իրան, Իսրայել, հետագայում ենթադրեմ, որ կարող են ընդգրկվել նաև այլ մեծ պետություններ հակամարտությանը։ Օրինակ, պատերազմի օրինակը արդեն այսօր կա Իրանի հայտարարությունը Ամերիկայի մեղավորության վերաբերյալ, կա նաև տեղեկատվությունը, որ իրանական հարվածների, հրթիռների և անհրաժեշտ սարքերի դեմ պայքարում ընդգրկված են նաև Ամերիկայի, Թուրքիայի և այլ զինված ուժեր, այլ երկրների զինված ուժերի ստորաբաժանումներ, ավիացիան մասնավորապես։ Այսինքն բոլոր նախադրյալները կան, որ կարող է այս պատերազմը լինի տարածաշրջանային, ոչ միայն Իսրայել-Իրան, այլ ընդգրկող նաև այլ պետություններ։ Իսկ մեր անմիջապես համար իհարկե կապված իրավիճակի լարումից չմոռանանք Իսրայել-Ադրբեջան հարաբերությունները, չմոռանանք նաև հետագայում, եթե Իսրայելը օգտագործի Ադրբեջանի տարածքը ինչ-որ գործողությունների համար կամ Ադրբեջանը այլ ձև աջակցի Իսրայելին Իրանի դեմ գործողությունների համար, կարող ունենա հետևանքներ։ Եվ չմոռանանք, որ հնարավորություն է ստեղծում կամ պատուհան է բացում, այսպես ասած, Զանգեզուրի միջանցքի իրականացման համար։ Ինչքան դա կլինի, չեմ կարող ասել, որտեղ տեղեկատվության շատ չեմ տիրապետում։